Փրկարարական ծառայության 4 մարտական հաշվարկ ու տասնյակ քաղաքացիներ մի քանի ժամ պայքարեցին Հաղպատի վանական համալիրի Վանահոր կացարանի հրդեհը մարելու համար։ Կրակի տարածումը դեպի վանական համալիր հաջողվեց կանխել, բայց կացարանն ներվեց ամբողջությամբ։ Աչքներից առաջ լրի փլվեց։ Փրկարարներին հաջողվել է կրակից դուրս բերել վանական գույքի մի մասը, արժեքավոր գրականություն և նկարներ։ Հրշեջներին օգնեցին նաև վանատանն այդ օրերին ապրող վերականգնող մասնագետները, որոնք հաղպատում են վանական համալիրի որմնանկարները վերականգնելու համար։ Մենք վազեցինք բոլորս, ինչ կարողացանք արեցինք, դույլ վերցրեցինք ջուր, բայց ասեց մի քսեք, որովհետև հոսանքի բանա, կարճ միացումա, չի կարելի ջրով ընդեղ։ Հրդեհից տուժել են նաև վանատան հարևանությամբ գտնվող տները, սակայն հրշեջներին և բնակիչներին հաջողվել է վնասները հասցնել նվազագույնի։ Հարևանն են, այլ վեշերը հանել են, բան են բերել մերտում, օղա, բանը գնացել են ծաղվակր բերել։ Նախնական վարկածով հրդեհի պատճառը հոսանքի լարերի կարճ միացումն է։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության օբյեկտ հանդիսացող Հաղպատի վանական համալիրը որևէ վնաս չի կրել։ Սարգիս Գոքորյան, Մերիկ Օլոլյան, Արմեն Հովսեփյան, ժամը լրատվական։